Ժողովրդի տեղեկությունների համաձայն ազգային անվտանգության ծառայության կողմից ձերբակալված գեներալ-մայորի քրեական վարույթով ԱԱԾ ընկերքին հիշել է զինված ուժերի բարձրաստիճան նախկին պաշտոնյաներին եւ հարցաքննության հրավիրել։ Այս քրեական գործով ԱԱԾ-ն հարցաքննության էր հրավիրել ու հարցաքննել գլխավոր շտաբի նախկին պետ Մովսես Հակոբյանին։ Օրաթերթին հասած տեղեկություններով սույն քրեական գործով շշափել է նաեւ բանակին զենք մատակարարող գործարար Դավիթ Գալստյանի պատրոն Դավոյի անունը, մարդ, որը վերջերս դուրս եկավ բանտից։ Վարչապետի աշխատակազմը որոշել է գումար հատկացնել հասարակական կազմակերպություններին, այդ նպատակով նրանք փոփոխություններ են կատարել պետական բյուջեում։ Ժողովուրդ օրաթերթը տեղեկացավ, որ վարչապետի աշխատակազմի կողմից իրականացված վարչապետի լիազորությունների իրականացման ապահովում ծրագրի ծառայությունների ծրագրերի համակարգում միջոցառման կապի ծառայություններ եւ գրասենյակային նյութեր եւ հագուստ հոդվածներից համապատասխանաբար նվազեցվել է 3.307.000 դրամ եւ 4.940.000 դրամ եւ ուղղվել աջակցություն քաղաքական կուսակցություններին, հասարակական կազմակերպություններին և արմիություններին ծրագրի աջակցություն հասարակական կազմակերպություններին միջոցառմանը։ Ժողովուրդ օրաթերթը տևական ժամանակ է, ինչ Վեոլյաջուր ընկերության մի շարք աշխատակիցներից ահազանգեր է ստանում ընկերության վատ կառավարման մասին։ Վեոլյաջրի աշխատողները պատմել են, որ տնօրեն Մարիանա Շահինյանն իր մի քանի համակուրսեցիներին հավաքել է ու ընկերության կառավարումը վերցրել են իրենց ձեռքը, փակել են աշխատակիցների հետ շփման բոլոր հնարավոր օղակները։ Թափանցիկ կառավարումը վաղուց լքել է հիմնարկը։ Բաժանորդագրվեք Arm Daily լրատվական կայքի նոր YouTube-յան ալիքին։